Հայրը մեր որերգինս է Սուրբ Եղիցյան քո եկեսցի արքայություն քո Եղիցին կամքո։ Որպես երկինս եւ երկրի սասնեղանա պաշտոն մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր։ Որպես եւ մեկ թողումներով պարտապանած եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկիած մեզի չարեն զիքո արքայություն եւ զորություն եւ բարք ավիդյանս ավիդենից ամեն։ Воды настал сейчас, наш долгожданный час, будто бы кто-то все решил за нас. Скажем любви слова, Боже, как ты прекрасна, да ты моя, ты согласна. Стану мужем, а ты мне женою навсегда. Слышишь ты, жизнь моя, ты моя невеста, две половинки сердца вместе. Для тебя одной, милая, молитвой тихо прошепчу, ты моя невеста, две половинки сердце вместе. В мире не умел так никто любить, как я тебя люблю, ты моя невеста. Գնացի ամենատան մեծ հարսանիքը, ամենատան նոր ընտանիքը, ամենատան երջանի կոնը այսօր է, ներկան հյուրերը, չեն մաղթանդերը, օրը թե մազ մի պա, կարևոր մի պա, լուսավոր մի պա,